հիմա քաղաքացիական հասարակության բոլորը ինք առույցները, ովքեր ուզում են աշխատեն, չեն սպասում, այսինքն պետությունը աջակցի թե չէ, իրենք են, հա, գնում դեպի այդ աջակցությունը կամ այդ աջակցությունը փնտրում այլ տեղերից, բայց ազնիվ գնելու համար ասեմ, վերջի 2-3 տարիներին բավականին շատ է պետական աջակցությունը քաղաքացիական հասարակական կազմակերպությունների համար, բավական շատ են ԳՄՍ-ի դրամաշնորհները, պետական կոմիտեի կողմից դրամաշնորհները, տուրիզմի նախարարության կողմից դրամաշնորհները, ուղղակի այստեղ նայա թե արդյոք կազմակերպությունները ցանկանում են այդ բավականին երկար, երբեմն արհեստականորեն խոչընդոտված կարգով այդ աջակցությունից օգտվելու։ Երևի թե Հայաստանի նման զարգացող երկրի համար քաղաքացիական հասարակական կազմակերպությունները անկախությունը շատ հարաբերական է ասված։ Եթե հիմնական քո ռեսուրսները ֆինանսական դու հայթայթում ես դրսի դոնորներից, բայց կախվածությունը դինում է թե ինչ պահանջներ ունի այդ դոնորը։ Ներքինը արդեն թե ինչ պահանջներ ունի, օրինակ Հայաստանի Հանրապետությունը, եթե դրամաշնունը պետական է, բայց բոլոր այն հասարակական կազմակերպությունները, ովքեր իրենց առաքելությամբ, իրենց տեսլականով, նպատակներով ստեղծվել են իօքուտ հասարակության, իրենք անկախ են։ Եթե այդ անկախության զգացողությունը չի լինում կամ արհեստականորեն խոչընդոտվում է, ապա կազմակերպությունը կամ դադարում է գործելուց, կամ ելքեր է գտնում, որպեսզի իր անկախությունը վերգտնի, գործի անկախ։ Որովհետև եթե դու ստեղծված ես անկախ լինելու, այսինքն դու աշխատում ես իօքուտ հանրության, դու ամեն ինչ անում ես, որ ինչ որտեղ նաև ոտնահարված իրավունքները վերականգնվեն, ինչ որ տարբեր խմբերի, սոցիալական տարբեր խմբերի շահերը պաշտպանվեն, այստեղ եթե դու անկախ չգործես, այդ խմբի շահը չպաշտպանես, ապա իզուր կլինի ու ձևական կլինի քո գործունեությունը։ Օրինակ, եթե մենք համեմատ ենք 2010-15 թվականներին, ապա փոքր համայնքներում շատ հասարակական կազմակերպություններ կամ քաղաքացիական հասարակական թեկուզ նախաձեռնողական խմբեր շատ չէին լինում։ Հիմնականում մի քանի մեծ կազմակերպություն էր գործում իր ծրագրերով, բայց հիմա ի ուրախություն մեզ կան բազմաթիվ կազմակերպություններ, ովքեր ակտիվ են եւ այդ ակտիվությունը ձևական չէ, այսինքն իրանք չեն ստեղծում ինչ որ դրամաշնորհի շրջանակում, աշխատում, փակվում, գնում ու իրանց տվյալները մնում են զուտ այդ ինչ որ ուղեցույցներում եւ գրքերում։ Հիմա ավելի հեշտ է հասարակական կազմակերպությունների համար աշխատելը։ Այ փոքր համայնքներում հեշտ է թե դժվար, շատ հարաբերական է, կախված նրանից թե որ փոքր համայնքում ես դու աշխատում ու գործում։ Կարծում եմ, եթե համայնքի ղեկավարությունը, համայնքում որոշում կայացնողները, համայնքի են ակտիվ մասը, ով հետաքրքրված է իր համայնքի զարգացմամբ, կլինեն դրանք պետական աշխատողներ, ակտիվ մարդիկ, բիզնեսի ներկայացուցիչներ, մտավորականներ, եթե իրենք հետաքրքրված են իրենց համայնքի զարգացմամբ, միանշանակ նման համայնքում աշխատելը եւ հեշտ է, եւ համագործակցային է, եւ կարուցողական է, եւ ավելի լավ արդյունքներ են ունենում։ Ես վստահ եմ, որ Հայաստանում քաղաքացիական հասարակության կայացման գործում մեծ նշանակություն ունեն ու մեծ դերակատարում ունեն հենց կանայք։ Եթե նայենք բոլոր այն հասարակական կազմակերպությունները, ովքեր լավ ակտիվ են, աշխատում են իօքուտ հանրության, աշխատում են իօքուտ համայնքների զարգացման, խնդիրների լուծման, մեծամասամբ կանանց կողմից ստեղծված է եւ կանանց կողմից ղեկավարվող են, դերակատարումը շատ մեծ է կնոջ, որովհետև կինը թե բալանսավորում է, թե ներդաշնակությունն է բերում, թե խնդիրների լուծման այլընտրանքային, ավելի մեղմ, ավելի նուրբ, ավելի բոլորին քիչ վնասող, բոլորի համար ավելի լավ միջավայր ստեղծելով է առաջ շարժվում, կտրուկ չեն։
կանանց կողմից հեկապարվող և կանանց կողմից իրականացվող ծրագրերը։ Եթե մենք նայենք, օրինակ, թե կուզ մեր երիտասարդական կենտրոնի տվյալներով, հա, ավելի շատ աղջիկներ են այցելում, ավելի շատ տղաներ են այցելում, կտեսնենք, որ հավասար է, որովհետև կարծում եմ նաև ժամանակի կանչն էլ ադրանից, որ շատ տարբերություն չլինեն, ավելի շատ աղջիկներն են ներգրավում, կանայք են ներգրավում, թե տղաները, բայց միանշանակ, ինչպես եղել է քաղաքացիական կազմակերպություններում, կանայք մշտապես ակտիվ են, ու հիմա էլ, եթե հանդիպումներ են կազմակերպվում, ինչ-որ միջոցառումներ, վերապատրաստումներ, հիմնական մասնակիցները կանայք են լինում։ Մեր մոտից հարակից համայնքն է, մեր Ստեփանավանը խոշորացված համայնք է, ծրագրում գալիս են երեխաները, ու նաև, երբ որ գրադարանում ծրագրավորման դասընթացներ էին իրականացվում մեր կազմակերպության կողմից, էլի հիմնականում հարակից շրջաններից, ամրակիցից, Արմանիսից, Կաթնաջուրից երիտասարդներ ունենք եկող, գալիս են ակտիվ են, ու մենք ակնկալում ենք, որ մեր առաջիկա ծրագրերում ավելի շատ հնարավոր լինի ռեսուրսներ բերել, որ գյուղական համայնքներից երիտասարդները կարողանան գան, մասնակցեն, ակտիվանան, զարգանան, որովհետև եթե գյուղը զարգանում է, գյուղի երիտասարդը զարգացած է, այդ գյուղը միանշանակ չի դատարկվելու, տեղ կյանք լինելու է, մենք էլ ձգտում ենք դրան։ Եթե մի օր միջազգային դոնորները դադար են ֆինանսավորել հայկական, հայաստանյան, քաղաքացիական, հասարակական կազմակերպությունները, կարծում եմ այն կազմակերպությունները, որ ռեալ գործ ունեն ու ստեղծվել են ռեալ խնդիրների լուծման համար, կկարողանան ներգրավել հենց հայկական ներդրողների, հայկական համահողների, հայաստանյան, որովհետև օրինակ մեր կազմակերպությունն էլ մենք շատ բաներ անում ենք մեր ընկերների, մեր համախոհների, մեր համայնքի շնորհիվ, ու դրանք հիմնականում հայեր են, դրսի դոնորներ չեն, ու կարծում եմ, որ շատ կազմակերպություններ ստիպված կլինեն փակվեն Հայաստանում, բայց ռեալ աշխատողները էլի կմնան։ Ով ունի աշխատանք, իան, ասեմ, հասարակական կազմակերպությունը այնպես չի, որ եթե ֆինանսավորում չունես, ուրեմն գործ չունես անելու, եթե դու այն կազմակերպությունն ես, որ ստեղծվել ես հանրության խնդիրը լուծելու, դու այդ խնդիրը լուծելու ուղղությունը առանց դրսի ֆինանսավորմանը կգտնես ու կանես։ Մասնավորի հետ աշխատելու ոլորտում փորձառությունս դրական է, բավականին հաջողված փորձ ունենք, երբ որ կարողացել եք կազմակերպությունը ներգրավել անհատի բիզնեսի ու համաֆինանսավորում բերել, ու դա եղել են ռեալ մարդիկ, ոչ թե ասենք ձևական համագործակցություններ, որոնք երբեմն պետք են գալիս ցածրելու դրսի դոնորներին։